Չեմ առաջանում։ Հարգելի հետևորդներ, Նիկոլ Փաշինյանի անվտանգության աշխատակիցները ուժից իր արմամբ ինձ հեռացրեցին դպրոցի տարածքից, որտեղ ես մտել էի անխոչնդոտ, հանգիստ կանգնած էի, պատս պարվում էի անձրևից, նույնիսկ չէի մտել այն սրա, որտեղ պիտի հանդիպումը տեղի ունենար։ Այս պահին մի քանի րոպե ես անջատում եմ ուղիղ հեռարձակումը և քվերքին մի քանի րոպեից ուղիղ հեռարձակումը իրականացնեմ, հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանը այստեղ հանդիպում է որոշ բնակիչների հետ և փորձում է տպավորություն ստեղծել, թե Բաղանիսում և այլ համայնքներում իրենք գրկապած ընդունում են։